Մեր հաջորդ տեսանյութը եւս նկարահանվել է մարտական գործողությունների ընթացքում եւ անդրադառնում է կամավորականներով համալրված բանակային ռազմաբժշկական կոլեկտիվներից մեկին։ Վերջիններս, ինչպես ծառայության մնացած բոլոր ներկայացուցիչները, իրոք գործել են առաքելության կատարման գիտակցումով եւ արել են հնարավորն ու անհնարինը հայ մարդու զինվորականի եւ բժշկի իրենց լավագույն հատկանիշները իշահ մեր երկրի եւ իբարորություն մեր ժողովրդի ծառայեցնելու համար։ Կատարում ենք մեր աշխատանքը, մեր ծառայությունը, որի համար նախատեսված այս գոսպիտալը, անում ենք մեր հասած ու նախատեսած ծավալը։ Տեսնելով մեր սահմանի կանգնածին ունենում վիրավորվում ենք, նաև տեսնելով արդեն չես կարող այլ կերպ վարվել, քան քեզ բոմբի ճուրջ գտնելով անհրաժեշտ բժշկական օգնությունը ցուցաբերենք և ոտքի կանգնեցնենք մեր զինվորներին։ Ինձ վախ չունեմ, որ մեր զինվորները դիրքում են, կայնացեն, պիտի օգնեն։ Լիբու ձևերն են պատրաստ քշելու համար, լիբու ժամ։ Խնդիրը մեկն է մեր ազգի համար, ինչպես քաղաքացիական կյանքում, այնպես էլ պատերազմի պայմաններում հիվանդներն են փոխվել, այսօր մեր զինվորներն են մեր հիվանդները։ Կատարում ենք մեր պարտքը, ենթադրում ենք, որ լավ հաջողվում է ամեն ինչ, շնորհակալ եմ։ Դժվար է առաջի օրներ, մինչև կազմակերպել ենք, ամեն մեկը իմացել է իր գործողությունը, գործունեությունը պատերազմի ժամանակ, որ հետագայում իրահունով մեր աշխատանքը, մեր ծառայությունը շարունակում ենք կատարվել։ Պատերազմը մերն է իսկապես, որովհետև մենք կռվում ենք մեր հողի համար, այստեղ բոլոր գտնվողները մեր հայրենակիցներն են, որքանով որ մյուսների պարտականությունն է, այնքանով մեր պարտականությունն է, որպեսզի մենք վերջապես հետ շպրտենք թշնամին, որ բազմաթիվ տարիներ ոտնձգություններ է անում մեր երկրի հանդեպ, ու այս ժողովուրդը, որտեղ է ապրում, վերջապես ապրի իր խաղաղ ու երջանիկ կյանքը։ Ինձ այստեղ պահել է առաջին հերթին հայրենիքի հանդեպ սերը։ Մենք բոլորս պետք է միասին լինենք, անկախ ամեն ինչից, խաղաղ թե պատերազմական շրջանում։ Նախ, եթե ընտրել ենք ռազմական բժշկություն մասնագիտությունը, մենք պետք է պատրաստ լինենք ամեն ինչին։ Ընթացքում բժիշկներով հավաքվելով նաև սկսում ենք հաշվել, թե քանի օր ենք մենք արդեն այս վիճակում, որտեղ այդ զգացողությունը, օգնացությունը մի կողմ է կորում և անհրաժեշտ է լինում հենց մեր օգնությունը։ Այսօր ամբողջ հայ ազգի համար ճակատամարտ, թե Հայաստան, թե Ղարաբաղ, թե Սփյուռք, բոլորը գիտակցում են այս հայ ազգը վերջնական պետք է հետ շպրտի թշնամուն, որ հետագա սերունդերին չթողնենք չլուծված հարցեր։ Վիրավորների մեծամասնությունը, եթե ոչ բոլորը ցանկանում են ավելի շուտ վերադառնան առաջնագիծի ընկերների մոտ, բարձր մեծ ոգով են նետում, գիտակցելով այդ ամենը, քանի որ պաշտպանում են իրենց մայրերին, իրենց քույրերին, իրենց ընկերներին, իրենց շրջապատին։ Պատերազմը երբ սկսվեց, ես գտնվում էի Արցախում, հետո ես եկա կամավոր զինվորական հոսպիտալ։ Ես չէի կարող, ես պարտադիր պիտի գայի, որովհետև մեր զինվորները մեր կարիքում էին։ Երեխաներին ուղարկեցինք Երևան, քանի որ իրանք նեղ ուսանողներ են, այս պահին բայց տեղ էին գտնվում, ուղարկեցինք Երևան, ես էլ եկա ստեղ հոսպիտալ։ Եկել եմ Պայեստազորից, մասնագիտությամբ իրաբույժ եմ,
Ինչքան պետքա մնանք այստեղ եւ կօգնենք մեր երեխեքին եւ հաղթենք։ Միայն հաղթանանք։ Անկամ մքից ծերով չեմ անցկացրել հեռանամ կամ եսիմ ինչ։ Աշխատել ենք առաջի օրից մինչև այսօր եւ շարունակում ենք։ Մարտական հոգին տեղնա, տրամադրվածությունը միշտ բարձր է, միշտ օգնենք մեր զինվորներին։ Սա նաև մեր պատերազմը եւ իզուր ժողովրդի մեջ ընդունված է ասել երկու բանակ, նաև սպիտակ բանակը եւ ելնելով իրավիճակից մենք զինվորական բրիժներ սպիտակ բանակը ընդկապային ենպես կանգնած են մեր հայրենիքը պաշտպանելու համար, իրականացնել մեր առաքելությունը եւ մեր բոլոր վիրավոր զինվորներին առողջացնեն, ոտքի կանգնեն, որպեսզի միանցեն միասին մեր առաքելությունը կատարենք։ Դժվարություն ընդհանրապես չկա, ուժը տալիս է մեր զինվորներին, խիզախությունը, դուխը, ոգևորում ենք նրանց դուխով։ Ոչ մի բանի խնդիր չունենք, ապահովված ենք և դհորայքով, և մասնագետներով, և սարքավորներով, իշխնորիվ մեր հայազգին, բոլորի շարժման, ոչ մի բանի խնդիր չունենք։